Ծանոթանում ենք Lupex Digital-ի աշխատակիցներին։ Ողջույն։ Ողջույն։ Կներկայանաս, որ խնդրեմ։ Գայանե, SEO project manager։ Այդ որն է։ Ոնց եմ ես ինձ ընկալում, ոնց որ դիրիժորտին եմ։ Կարելի է ասել, մի կողմից անում եմ իմ պարտականությունները։ Կլինի դա շուկայի ուսումնասիրություն, տվյալների վերլուծություն, փորձել AI-ով հետաքրքրվել եւ այլն։ Մյուս կողմից կառավարում ես մի թիմ, որը իրենից ներկայացնում է developer-ներ, content writer-ներ, UI UX designer-ներ, ինչպես նաեւ մեր թիմը։ Շատ հեշտ է հնչում սենց նկարագրելով, դժվար է։ Դժվար է, բայց հաճելի է տեսնել արդյունքը իհարկե։ Okay։ Աշխատանքի մեջ ի՞նչն է ամենաբարդ մասը։ Ամենաբարդ մասը ես կասեի մարդկանց սպասելիքները արդարացնելն է, քանի որ մարդիկ շատ հաճախ մտածում են SEO-ն դա մի կախարդական փայտիկ է։ Մտածում են, որ օրինակ, չգիտեմ, մի օրվա ընթացքում կարող են հայտնվել հենց Google-ի առաջին էջում, բայց արդյունքը լինում է մի քիչ ավելի ուշ, բայց լինում է ավելի երկարատև։ Աշխատանքից դուրս ինչով ես սիրում զբաղվել։ Աշխատանքից դուրս սիրում եմ ճանապարհորդել, բայց կարող եմ ասել, որ ճանապարհորդելը ու SEO-ն իմ կյանքում երկու հիմնական բաներն են ու տարանջատում այդպեսին չկա։ Մեկ-մեկ լինում համադրել լինում է իրանց։ Համադրել շատ է լինում, լինում է դեպքեր, երբ օրինակ Google Trends-ով եմ նայում, որ երկիր գնամ, կամ օրինակ Ahrefs-ով նայում եմ այդ կազմակերպության վեբսայթի DR-ը, ինչ դիրքում մնա, հետո նոր օրինակ վերջնական որոշում եմ կայացնում։ Վերջին անգամ որտեղ եք գնացել ճամփորդելով։ Երեկ հենց վերադարձել եմ Աֆրիկայից, եղել եմ Զիմբաբվեում եւ Մոզամբիկում։ Հավանեցիք։ Այո, շատ էքստրեմալ, գեղեցիկ բնություն ունեցող, հիանալի մարդկանցով։ Իր դժվարությունները իհարկե կան, բայց հենց դժվարությունները հաղթահարելու միջոցով է, որ հանդիպում ես իրական կյանքին այս։